Jessica Woodward, որը ներկայացնում է 5-րդ, տարվա 5-րդ եղանակը, այդպես ավելի ճիշտ կլինի թարգմանել, և Մաչե Ադամեկը, որը ներկայացնում է լուսանկար ֆիլմը։ Ի տարբերություն նախորդ պրես կոնֆերանսից, կարծում եմ, որ երկու ֆիլմներ տեսել եք, քանի որ ցուցադրել եք, և հարցեր կունենաք, ես չեմ ուզում շատ երկարացնել, մի անգամից խոսք կտամ մեր բանախոսներին, առաջինը իհարկե կնոջը, Jessica, please, about you, about film, about us. Yes, okay. General, okay. Thank you, it's a great honor to be here. I'm here with a film called The Fifth Season. Some of you have seen it, probably. It's a third film in a trilogy. It was born from a question. Hello. What would happen if spring doesn't come? And it was built upon that necessary evil of the pitch, which is man at war with nature has forgotten that he is part of nature. And interestingly, one source of inspiration. Yeah. Որը իմ երաժշտության երրորդ ֆիլմն է, ուրեմն ֆիլմի գաղափարը ծնվել է մի բաց հարցից, ինչ կլինի եւ կանոնը չկա։ Ֆիլմը արտացոլում է մարդու եւ բնության միջև դիալոգը եւ խոսություն, ինչ կլինի եւ կանոնը չկա եւ ինչ կլինի մարդկանց հետ։ And the sources of inspiration are multiple. One of which I'd love to share with you is actually a piece of music by Gurdjieff, Chant from a Holy Book, which has a sort of timbre and tone that we love so much, and through the whole process of writing and developing the project, this song nurtured us. It's not in the film, but it was there from the beginning. Ուրեմն իմ շրջակայքներից մեկը երաժշտությունն էր Գուրչյեֆի։ Մենք ողջ ֆիլմի պատրաստման ընթացքում, ստեղծման ընթացքում լսում ենք եւ ներշնչում ենք նրա երաժշտությամբ, ճիշտ է ֆիլմը չի հնչում, ներողություն երաժշտությունը չի հնչում ֆիլմում, բայց այն եղել է մեր ամբողջ ներշնչանքի աղբյուրը։ I could talk for hours, ներշնչվել է իրենց երաժշտությունից, բայց չի դարձել ֆիլմի soundtrack։ Որքան գիտեմ ֆիլմում նկարահանվել է նաև ինքնությունը։ Եվ ցանկանայի իմանալ, թե ինչպես զարգեց գաղափարը ֆիլմում նկարահանել աղջկան եւ արդյոք թեքստեր աշխատել եք Yeah. She's right there. She's a little girl in green. That's her daughter, and she plays an important role. She's now 10. She was 8 while we were shooting. It was not our intention to include. Her name is Lenka. That was her first film experience. It was not our intention to cast her, but all of our actors are. It was a happy accident. All of our actors are chosen for their capacity to carry a lot of complex emotion and density and sorrow and yearning without me giving them any direction to perform any action or having any dialogue to hold on to. So they have to be carriers of weight and not afraid of silences and not afraid of stillness.
Այո, ինչպես հասկացաք, Լենկան խաղում է ֆիլմի գլխավոր դերերից մեկը։ Նախապես մտադրություն չկար նկարագրել նրան ֆիլմում, շատ պատահական ես որոշեցի կայացրության որոշումը, որ պետք է հենց նա լինի ֆիլմի դերասաններից գլխավոր դերերից մեկը։ Ընդհանրապես ֆիլմի դերասանները ընտրվել են այն սկզբունքով, որպեսզի նրանք կարողանան արտասայել ամբողջ ուրեմն տխրությունը, ամբողջ ողբերգությունը մարդկային ներքին այն զգացողությունները, որոնք մարդիկ ապրում են։ We had originally twins playing this role, and at the last moment they couldn't. Their parents weren't giving the permission anymore, and I needed someone to work on some improvisations with a little boy, the handicapped child, who's really handicapped in reality, who plays the role of Octave. And she was sitting around, so I said, Lenka, can you please, I need you for an hour. I need you to work with Jill, whose name is Jill. And I was stunned. Don't tell her. I was amazed. She has a natural ability, obviously, and so we felt comfortable turning the role of twins into one role. Yeah. Ընդհանրապես նախապես մտածել ենք նկարներ զույգերի, սակայն ինչ-ինչ պատճառներով չհաջողվեց եւ շատ սպոնտան ձևով որոշվեց, որ Լենկան պետք է նկարվի, նաեւ Օկտավը, ով տղան, ով հաշման դեմ է, նա նույնպես հետաքրքիր ձևով ընտրվեց, նրան պետք չէր ուղղակի ասել, թե նա ինչ անի, ամեն ինչ ինքնաբուխ կերպով էր ստացվում եւ աղջկաս մոտ կարծում նույնպես ստացվեց, քանի որ դա նրա մոտ բնությամբ է։ Իսկ եթե երեխաներն ու երկու բան ասում Մի տանջեք երեխաներին մեծերին հարցերը Նա Եկեք չտանջենք երեխային, ես խոսքը տալիս եմ Մաչի Ադամեկին Հետո բոլոր հարցերը կտակ, երկուսին էլ Hello, because my film was screening today at 10 o'clock, I am afraid that maybe you didn't see it. If anybody seen my film, because the second screening will be at 8 o'clock, so I think that maybe then you can see the film. I ask because I don't know how I can say about that film, because if anybody didn't my film, I can say about that film different. Մաչեյը հաղթում էր արդյոք դուք ժամը 10-ին ցուցադրմանը մասնակցել եք, որովհետև եթե չեք տեսել, արդեն պետք է որոշակի ձևով ներկայացնի ֆիլմը։ Մենք պրեսայի համար ֆիլմերը նախորդ ենք ցույց տալիս։ Իսկ եթե չեք տեսել, այսօր ժամը 8-ին նույնպես լինել է։ Мы показываем для прессы заранее. Пресс-скрин. Okay, so what do you want to know about? Because if you seen that film, so I don't say that story because you know that film. So What's the առաջի ֆիլմն է? It is my first feature film. Before I made many documentaries. So Можно на польском? po polsku? Nie. Mogę mówić po polsku, tak? Тут легенницы. Так. Бардинче. Տանջվում։ Իրականում սա առաջին խաղարկային ֆիլմն է, որ Մաչեյը նկարել է, մինչև այդ հիմնականում փաստագրական ֆիլմերի։ Wcześniej robiłem filmy dokumentalne, to znaczy fabuła jakby mnie interesowała od samego początku
kiedy zacząłem zajmować się filmem, to jakoś tak wyszło, że dopiero teraz zrobiłem pierwszy film fabularny. Հենց սկզբից, ասենք, սյուժեի գաղափարը նրան շատ էր հետաքրքրում, բայց այնպես ստացվեց, որ միայն հիմա նա նկարեց խաղարկային ֆիլմ, միջև այդ միայն փաստագրական ֆիլմեր են։ Do tego jakby powiem tak, że gdy obejrzałem ten film już zmontowany pierwszy raz, jakby moje własne odczucie było takie, że miałem wrażenie, że on nie jest aż tak bardzo dokumentalny, jakbym sobie wyobrażał po swoich jakby doświadczeniach dokumentalisty. Երբ նա իր ֆիլմը լուսանկար առաջին անգամ արդեն պատրաստի վիճակում դիտեց, այնպիսի տպավորություն ուներ, որ նա այդքան էլ փաստագրական չի ստացվել, շատ է տարբերվում իր փաստագրական ֆիլմերից։ Dlatego chętnie Państwa zapytam właśnie o wrażenia. Czy czuje się, że ten film był zrobiony przez dokumentalistę, czy nie aż tak bardzo? Եվ նա իրեն հարց է տալիս, արդյոք դա իսկապես փաստագրական ֆիլմեր նկարող ռեժիսորի աշխատանք է թե ոչ։ This is a question for you. Դա արդեն հարց է ձեզ։ Действие фильма происходит на кладбище. Тем не менее, какое-то светлое впечатление после него остается. Вот как это удалось? Фильм есть ale ma taki jasny, jakiś pozytywny charakter. Jak to się zdarzyło, że tak? To znaczy, myślę, że ma taki pozytywny charakter, bo ja mam taki pozytywny charakter. Ասնավոր նա լուսավոր ստացվեց, որտեղ ինքն է դրական լուսավոր մարդ։ Որովհետև իրոք գնահատվեց լուսանկարի կարևորությունը, որը այսօր մենք բոլորս դրա կարիքում լինում ենք, որը որ չի պահպանվել կամ եթե պահպանվել է լավ է։ Այն այդ նկարի հետ վրա մենք արդեն հասկացանք, որ ռեժիսորը երևի դոկումենտալ ֆիլմերի ավելի վարպետ է։ Հարց է։ Եվ ես ուզում եմ հարցնել, այդ նկարի պատմությունը ունեցել է իր նախատիպը, թե պարզապես ինքը էկատենիստիկ է, որովհետև է նկարը։ Нам przede wszystkim podoba tego filmu, naprawdę te zdjęcia czasem Ale chodzi o jakiś wątek biograficzny mowy, czy tak? Czy jest oparte na faktach? To znaczy, niewątpliwie wykorzystywałem tam dużo elementów jakby autobiograficznych, ale zawsze jest tam też sporo fikcji, to znaczy cały czas jest to mieszane. Ta moja autobiografia miesza się z jakimiś elementami fikcyjnymi po to, żeby skonstruować jakąś taką sensowną fabułę. Իհարկե որոշ ինքնակենսագրական փաստեր օգտագործվել են ֆիլմի նկարահանման սյուժեի համար, բայց իհարկե նաև օգտագործվել են գեղարվեստական բազմաթիվ հնարքներ, որպեսզի ֆիլմը ավելի լավ գեղարվեստական արժեք ունենա։ Կարող եմ հարցնել։ Այո։ Ես երրորդ եղանակին եմ հարցես։ Դուք ասացիք, որ մարդկային հոգեբանությանն է, դեպքը ես նայել եմ, բայց այնտեղ կարծես եմ ակտիվել բոլորը շնորհավատության տարան, երբ որ այդ տոնակատարության ժամանակ այդ գյուղի ահռելի մեծ ծառը փլվեց, տապալվեց եւ դրանից էլ մարդիկ կարծում են, որ այդ բոլոր դժբախտությունները, գարուն ամառ աշուն ձմեռ, այդ դժբախտությունները դրանից են գալիս։ Արդյոք այդ հիմնական գիծը կապում եք դրա հետ։ Կապն է շնորհավատության հետ, որտեղ հերոսները դա են պատճառաբանում, պատճառը ծառի տապալվելն է։ Շատ եմ խնդրում, հարցը հստակ տվեք, եթե ուզում եք հստակ պատասխան ստանալ։ Ինձ է վերաբերում։ Եվ ձեզ
integrated into the story are all local beliefs and traditions. Կոնկրետ պատմության հետ կապված And for example, this bonfire for wintertime is an actual tradition that goes on today. ուրեմն հենց այդ տեսարանն է, երբ որ վարվում է կրակը, դա հենց տեղական սովորույթ է, որը կատարվում է։ Yeah, and so there are living traditions, but not living superstitions today in this environment. But what we were interested in was how, in such a crisis, how fear manifests itself. And you see in so many examples in history, very, very quickly, you return to pagan ritual, for example. Կոնկրետ մենք անդրադարձել ենք ավելի շատ տրադիցիաներին, քան սնահավատությունների մասնած, բայց մենք փորձել ենք բացել ինչ սնահավատություններ ունեն, այս սնահավատությունները ունեն այդտեղում ապրող մարդկանց եւ որոնք են բերում են ներքին ճգները։ So in this collective madness, you can call it, putting on masks and taking the life as a scapegoat, the life of a philosopher. Եվ կարելի է ասել, որ այս տեսանունները բոլորը հավաքական խնդրության գրության միասնականություն կարելի է համարել։ It's something that we think is believable and universal and part of human history and future. Դա այն ինչ որ կարող ենք ասել մարդկային պատմության անհավատալի եւ հավատալի կետերը։ Մի հարց Ջեսիկա։ Ֆիլմը նկարահանել եք երկուսով, դու եւ Պիտեր Գրոսը։ Երկուսով հնարավոր է արվեստ անել։ Հեշտ է աշխատել։ Okay, now everyone's curious about this collaboration. He is my husband, her father. To create, well, film of all medium is collective anyway. So for sure, it's a convergence of forces. Composer, a cameraman, an actor. So it's anyway collective, and we believe in that profoundly. The fact that we can create art together stems from a shared sensibility, and I have to say humility. There's no room for pride, ever. There's no time. We can't afford it. And cinema for us is so sacred, we wouldn't let ego get in the way of the process of creating. Ֆիլմի մտքերի խառնարանում է ծնվել, մեզ համար կինոյի հասկացությունը կոնցեպտը այնքան կարևոր է, այնքան սուրբ է, որ մենք չենք թողել, որպեսզի մեր անձնական էգոն, մեր անձնական եսը ինչ-որ ձևով միջամտել ֆիլմի ստեղծման աշխատանքներին, եւ կարելի ասել, որ ֆիլմը ոչ միայն իմ եւ կարելի ասել այդպես է ֆիլմը ոչ միայն իմ եւ ամուսնուս, այլ նաեւ դերասանների, կոմպոզիտորների հետ համագործակցություններ։ In the process of creating a shot, it takes sometimes 12 hours. We stand behind the camera and we start eliminating elements and simplifying and looking for the purest, most essential image. And that struggle we do together on set. Իմեյ բահել եւ տեսանալի մեկ կադրը նկարելու համար ուրեմն գրեթե 12 ժամ ենք ծախսում, որովհետեւ կանգնում ենք կամերայի առաջ, տեսախցիկի առջև եւ փորձում ենք հասկանալ ինչն է պակասում տեսարանի իր բարձրությունը, հստակությունը եւ ինչ չնայած կատարել լինելը բարձելու համար մենք փորձում ենք ստանալ ամենամաքուր, ամենապարզ, ամենահստակ պատկերը։ In the framing process, there's a certain moment at which the image begins to breathe. It has life, and then we are ready to shoot. And then the amount of time that the image requires presents itself. It has its own inner logic by that point.
Եվ սոցիալային ժամանակ, երբ մենք հասկանում ենք, որ արդեն կա դրա տեսանելն ունի կյանք, նա շնչում է, եւ այդ ժամանակ հասկանում ենք, որ կարելի է արդեն նկարել։ Ձեզնից առաջ այդտեղ նստած էր մի ուրիշ կինոռեժիսոր, որը նույնպես ֆիլմ էր, առաջին ֆիլմը նկարահանել էր իր ամուսնու հետ, բայց հետո հենց ուզեց ինքնուրույն ռեժիսոր դառնալ, նրանք բաժանվեցին։ Զգուշացեք։ Ինձ հետաքրքիր է ֆիլմի վերջին կադրը ինչով է բնորոշվում, երբ կենդանիները գալիս են քաղաք, ինչի խորհրդանիշ են կոնկրետ։ You're doing the last image of the film? Yes. The last. The ostriches. Well, in fact, it's a question we don't really answer. We prefer not to shatter anyone else's conclusions. It's very subjective. We've heard it from many people. It's a renewal of a cycle, and for others, it's the end of the end of the end. And it's really, I mean, our cinema is an invitation to the viewer. It's really a shared process. We demand a lot of the viewer, and it's a journey we take together, and we leave you in a kind of teetering on the edge of an abyss. It's for you to determine what the end means for you. It's like trying to describe how music feels for you. It's so private, very private. Ընդհանրապես մենք չենք քննարկում այդ հարցը, հարցի շուրջ որևէ կոնկրետ պատասխաններ չենք տալիս, քանի որ յուրաքանչյուր ոք ունի իր պատկերացումները, հենց ոչ միայն վերջին դեզայնի, ընդհանրապես մեր ֆիլմի արվեստի մասին։ Դա նման է, երբ ձեզ հարց տան, ինչ եք զգում, երբ լսում եք այս երաժշտությունը, որովհետև դա շատ սուբյեկտիվ է, ընկալումները շատ անհատական են։ Մենք փորձում ենք մեր արվեստով, մեր կինոյով ստացել երկխոսություն եւ ճանապարհորդության, ինչպես ճանապարհորդությունը միասին կինոն որպես ճանապարհորդության եւ ճանապարհորդության լեզու օգտագործել։ Դուք սկզբից ասացիք, որ ձեր կինոն, ձեր այդ ֆիլմը նրա մասին է, թե ինչ կլինի, եթե գարունը չգա։ Իսկ կարող եք բառերով արտահայտել այդ մի երկու խոսքով կարճ, ինչ կլինի, եթե գարունը չգա։ Եթե կարողանանք ֆիլմը No, we're no prophets. We don't have any answers for you. But we can, as filmmakers, provoke you and alarm you and evoke certain sensations unexpectedly. But we're not policy makers and economists. We don't have a solution. I mean, the policy makers aren't doing a very good job of righting all the wrongs in the world anyway. But we think with cinema you can evoke other kinds of reflection. Որպես սովորական մարդիկ, որպես քաղաքացիներ, ես չեմ կարող ասել, թե ինչ կլինի, երբ գարունը չկա, բայց որպես ֆիլմ ստեղծողներ, որպես ռեժիսորներ, մենք փորձել ենք մեր ֆիլմում հարցեր առաջացնել ձեր մեջ, կամ միգուցե որոշ չափով պատկեր տալ, փորձել ենք նախազգալ, նախագուշակել եւ ինչ-որ բան ուզել ձեր մեջ, որպես ինքն ձեզ հարց տալ։ Ճիշտ է, այդ հարցի պատասխանը չեմ կարծում, որ քաղաքականությամբ զբաղվողները նույնպես կարող են այդ հարցին կարող են պատասխանել։ Ճիշտ է, նրանք իրենց գործն են անում, բայց նրանք նույնպես կարող են այդ հարցին պատասխանել։ And I think the greatest disease we suffer from is arrogance. And that's the source of a lot of our ills. And we think we control so much in this world. And we don't. We don't.
դարձան կենտրոնիներ, մենք ենք հասկացան։ Ոնց է։ Մենք Որոշ մարդկանց Ոգևորները էսի կարծիք չէ։ Հակառակ, լավ նոտայում Some become animals. Some become animals. You've seen it and you will see it. Որոշները իսկապես դառնում են կենդանիներ, մենք տեսել ենք դա եւ տեսնում ենք։ Որտեղ մեր ֆիլմում դարձանություն եղավ, բարեցին եք մարդու Ես մի հարց ունեմ Մաչեին։ Մի հարց ունեմ Մաչեին։ Մենք ամեն անգամ երբ արդեն ավագ սերնդի լեհ ռեժիսորները գալիս են այստեղ, նրանց հարցնում ենք ինչ է կատարվում լեհական կինոյում հիմա։ Դուք նոր սերնդի հարցնում ենք ինչ է կատարվում լեհական կինոյում։ Իսկ հիմա հետաքրքիր է լսել երիտասարդ սերնդի կարծիքը։ Przede wszystkim produkujemy rocznie już w Polsce powstaje prawie 50 filmów. Նախ եւ առաջ շատ ֆիլմեր են նկարվում Լեհաստանում, տարեկան մոտավորապես 50 ֆիլմ։ Z tego co najmniej 10 to są debiuty, czyli pierwsze filmy. Եվ դրանցից այդ տարեկան 50 ֆիլմից ամենակիչը 10-ը դեբյուտային ֆիլմեր են։